Հանուն եւ ըստ Տվողի ոգու ինքն սրբու ամեն։ Մի հապաղիր կարոտյալին բարություն անել, երբ քո ձեռքը կարող է օգնել նրան։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, այս խոսքը ես վերցրել եմ Արաքած գրքի 3-րդ գլխի 27 համարից, որ Հիսուս մեզ ցույց է տալիս բարության եւ ողորմության ճանապարհը։ Ինչ է բարությունը եւ կամ ինչ է ողորմությունը։ Ինչ կապ կա այս երկուսի միջեւ։ Արդյոք սրանք իրար լրացնում են կամ հակառակը։ Աստված բարի է եւ ողորմած է։ Անսահման է նրա բարությունը մեր նկատմամբ։ Ամեն անգամ մեր աղոթքների մեջ խնդրում ենք, որ Աստված մեր մեղքերին թողություն տա ու ողորմած լինի մեր հանդեպ։ Ընդհանրական հայերից մեկն ասում է. «Քո ողորմությունը թաքցրու աղքատի ծոցում, որպեսզի դարաստանի օրը այն գտնես Քրիստոսի ծոցում»։ Արաքած գրքից վերցված իմ բնաբանը՝ «Մի հապաղիր կարոտյալին բարություն անել, երբ քո ձեռքը կարող է օգնել նրան»։ Չասես թե գնա գգաս վաղը տամ, միջդեռ կարող ես բարությունը տանել, քանի որ չգիտես թե վաղն ինչ է վերելու քեզ։ Մեզ մտածելու առիթ է տալիս ու մի քանի հարցեր առաջացնում, թե ես ինչ պարտավորեմ բարություն անեմ կամ բարի լինեմ, երբ որ ամեն կողմ չար մարդիկ ավելի շատ հարգանք ու հեղինակություն ունեն, քան մենք, որ բարի ենք։ Կոնե ժողովրդի մի մասը այսպես է մտածում. արդյոք այսպես մտածող մարդիկ իրավացի են կամ ոչ։ Կարող է հարցնել որևէ մեկը։ Իմ պատասխանը ոչ է, քանի որ Աստված բոլորին հավասար աչքով է նայում եւ բարուն եւ չարին։ 10-րդ դարի աղոթասած Սուրբ Գրիգոր Նարեկացին ասում է. «Ամբողջ մարդկության մեղքը եթե վերցնենք, ապա այն նմանվում է մի փխրուն հողի, որը պետք է հալվի եւ վերանա Աստվածային աստաման օվկիանոս ողորմության մեջ»։ Բարի գործը եւ ողորմությունը չափ ու սահման չունեն։ Ամեն մարդ անում է իր հնարավորության սահմաններում։ Հիշենք Ավետարանից Այրի կնոջ Լումայի առակը, երբ Հիսուս իր առաքյալներին ասաց. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ այդ չքավոր այրին ավելի շատ գցեց, քան գանձանագի մեջ մյուս բոլոր դրամ գցողները, քանի որ ամենքը իրենց ավելորդից գցեցին, իսկ նա իր չքավորությունից գցեց ամեն ինչ, որ ուներ իր ամբողջ ապրուստը»։ Այրիկին ընդամենը 2 լումա էր գցել գանձանագը։ Պողոս առաքյալը հրոմայացիներին ուղած իր թղթում ասում է. «Մի ձանձրացեք բարին գործելուց, որովհետև հարմար ժամանակին պիտի հնձենք առանց ցուլանալու»։ Այս պատմությունը հետաքրքիր է եւ կոչվում է «Բարի տղան»։ Ծմերը քայլում էին շատ տաք ու ճաշակով հագնված հայր եւ որդի, ովքեր տաք վերարկուներ, տաք ձեռնոցներ ունեին եւ ուրախ ու անհոգ ժպտում էին։ Հանկարծ մյուս մայթից հայտնվում է դողահար ու ցրտահար մի մամիկ, ծերքին, թևադագին մի փաթեթ գրկած։ Հայր ու որդի մի պահ կանգ են առնում ու հայացքով ուղեկցում այդ խղճուկ հագնված եւ ցրտից կծկված կնոջը։ Հանկարծ Երևանը փոկվում է տեղից ու վազում կնոջ հետևից։ Հազիվ հայրը հասցնում է որդուն կանչել. «Երևան, այդ ուր»։ Երևանը հասնում է կնոջը, թևերը բացելով գրկում է մամիկի ուսերը, ասես ուզում է իր բրթոտ երկտակ վերարկուով տակացնել նրա ոսկրացած ծրտահար ուսերը։ Եվ հանկարծ զարմանալի բան է կատարվում. Երևանը հանում է իր բաճկոնը ու գցում նրա ուսերին, նրան հագցնելով նաև իր տակ ծեռնոցները։ Մամիկը կատարվածից ապշար զարմացած նայում էր Երևանդին։ Մի բան նրանք իրար հետ խոսում էին, նայողները չէին լսում, քանի որ նրանք հեռու էին։ Երևում էր նրանք ինչ-որ մտքեր էին փոխանակում։ Երևանդի ձեռքում էր մամիկի թղթե փաթեթը։ Հպարտ կեցվածքով ինգնագո ուրախ ժպիտը դեմքին, նույն արագությամբ, ինչպես որ փոկվել էր տեղից, Երևանդը մոտենում է հուզված հորը եւ ներողամտորեն ասում. «Հայրիկ, սա մամիկը տվեց»։ Փաթեթում դաշկինակի մեջ փաթաթվածը հնամաշ մի աստվածաշունչ էր, լավագույն հատուցումը Երևանդի բարության, սրտացավության ու նվիրումի դիմաց։ Հայրը գրգեց ասես մեկ րոպեում հասունացած իր որդուն։ Երևանդը փոքր տարիքից լավ էր հասկացել Հիսուսի խրատը՝ օգնել, սիրել տկարին, անօգնականին, հիվանդին ու կարիքավորին։ Այո, ինչ բարի գործ որ պիտի անենք, այսօր անենք, որովհետև չգիտենք թե վաղը ինչ է բերելու մեզ։ Ապրենք ամեն օրով եւ փորձենք մեր հնարավորության սահմաններում մի բարի գործ կատարել, գործ, որը եթե մենք չլինենք էլ կհիշեցնի մեր գոյության մասին։ Մեզ պիտի հիշեն այն սիրո ու բարի գործերի համար, որոնք մենք հիշարակ թողնենք այս կյանքում։ Եվ եթե ամեն օր անձանձրույթ աղոթենք հիվանդների, տկարների, անօգնականների, ինչու՞ չէ նաև մեր թանկագին ծնողների ու բանդարյալների համար,
կտեսնենք, թե ինչքան հեշտ պիտի լինի հաղթահարել ամեն ինչ եւ կյանքը ավելի գեղեցիկ ու գրավիչ կլինի, այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիտենից, ամեն։